փոքր տնտեսություն ունեցող երկրի համար, որի հումքերը սակավաթիվ է, հիմնական ուղղությունը, հիմնական նպատակը տնտեսության զարգացման դա իհարկե պատրաստի արտադրանքի արտահանումն է։ Դրանից ելնելով ենք մենք նշել այն վեկտորը, որը ցույց է տալիս մեր տնտեսության զարգացման հիմնական ուղղությունը։ Հիմա տեսեք, ինչ է ստացվում։ Իդեպ պետք է նշեմ, որ հումք արտահանելու համար այսպես որևէ դժվարություն չկա աշխարհում, դա ցույց են տալիս նաև մեր հարևանների փորձը, նաև մեր պղնձի խտանյութի արտահանման փորձն է ցույց տալիս։ Ինչը վերաբերում է պատրաստի արտադրանքի, այստեղ լուրջ խնդիրներ կա։ Սա է մեր տնտեսության հիմնական նպատակը, եւ դրանով է պայմանավորված եղել ժամանակին մեր խորհուրդը նաև մտնել Եվրասիական տնտեսական միություն, որովհետեւ մենք կարողացանք այս ճանապարհը ընդլայնել, որը արդեն արկա էր, եւ երկրորդը ստանալ համապատասխան էժան էներգոռեսուրսներ։ Այս երկու խնդիրը մենք կարողացանք այս Եվրասիական տնտեսական միություն մտնելով լուծել։ Դրա հետ մեկտեղ իհարկե պետք է զարգացնել, եւ զարգացնում ենք Եվրասիական միության հետ մեր հարաբերությունները, եւ երրորդ երկրների առաջերտին Իրան, Չինաստանի հետ։ Ես կարծում եմ, որ մեր արտաքին առևտրային քաղաքականություն դրական է գնացել եւ ճիշտ է վարվել, եւ ցույց են տալիս նաեւ դա թվերը։ Ինչ ենք տեսնում մենք։ Արտահանումը երկու տարվա ընթացքում 50% աճել է, այսպիսի ցուցանիշ մենք երբևէ չենք ունեցել։ Так, տեսեք ինչ է ստացվում։ Առաջին անգամ այս տարի 2017 թվականի մասին է խոսքը, մենք գերազանցել ենք արտահանումը 2 միլիարդ, այսպես պետք է ասեմ, զգայունության շեմը, հիմա մեր արտահանումը 2.2 միլիարդ է կազմում։ Այստեղ իհարկե մեծ դեր է ունեցել հատկապես պատրաստի արտադրանքի արտահանումը, որը հիմնականում գնացել է դեպի Եվրասիական տնտեսական միություն, հատկապես արժե նշել Ռուսաստանը, որտեղ մեր արտահանումը աճել է մոտավորապես 45%-ով 1 տարվա ընթացքում։ Սա են թվերը, որը ցույց են տալիս մեր զարգացման ուղղությունը։ Պետք է նշեմ նաև, որ մեր փորձը դրական է գնահատվել եւ Եվրամիությունում, հետաքրքիր է իմաստնական պետք է ասեմ փորձից, որ դիմում են նաև Ուկրաինայի լրագրողներ, իդեպ այս հիմիկվա իշխանության կառավարամետ լրագրողները, եւ շատ հետաքրքրված են, եւ այս ճանապարհների, այսպես ասած, բաց թողումից որոշակի ինչ-որ փոշմանություն իրանց մոտ զգացվում է։ Հիմա իհարկե մենք քանակական անցումը կանցնի որակականի այն դեպքում, երբ մեր արտահանումը հարաբերած հնայի կանցնի 30%-ը, սա արդեն իսկապես մենք կտեսնենք, խոսքը վերաբերում է պատրաստի, խոսքը վերաբերում է արտադրանքների, այլ ոչ միայն ծառայությունների, հանած ծառայությունների։ Հիմա մեր մոտ վիճակը այսպես է, 2.2 միլիարդ, մենք պետք է հնարավորինս արագ գերազանցենք 3 միլիարդը, եւ իհարկե դրա համար համապատասխան ճանապարհային քարտեզ պետք է գծվի եւ այդ խնդիրը լուծվի։ Նաեւ այդտեղ մեծ դեր ունի դիվերսիֆիկացիան արտահանման, հատկապես պատրաստի։ Մենք տեսնում ենք, որ նոր բաներ ունենք, օրինակ փայտամշակման արտադրություն, կահույքի 50%-ի աճ ունենք դեպի ԵԱՏՄ, տեքստիլ գործերին 35%-ի աճ, պատրաստի սննդի արտադրություն ունենք իհարկե այս ցուցանիշի 27%, հատկանշական է քիմիական եւ դեղագործական արտադրության աճը 70%-ով։ Ես իհարկե ցանկանայի, որ կառավարությունը այս ուղղությամբ մեծ ուշադրություն դարձնի հատկապես դեղագործական ուղղության, քանզի այստեղ տրանսպորտային գործոնը թույլ է եւ մեծ ազդեցություն ունի տեղափոխման ծախսերը։ Իհարկե ունենք նաեւ աճ դեպի Եվրամիություն, բայց սա հիմնականում պայմանավորված է միջազգային շուկայում գունավոր մետաղների գների աճով։ Պղնձի խտանյութ, պղնձի գինը 1 տարվա, այս 1.5 տարվա ընթացքում 4400-ից հասավ միջև 7000։ Տեսեք ինչ աճ ունենք։ Այդ պարագայում մենք նաև իհարկե ծավալների աճ ունեցանք պղնձի խտանյութի արտադրության 13%, եւ արտահանումը այս ուղությամբ ընդհանուր առմամբ աճեց 30%-ով։ Սա իհարկե լուրջ թիվ է, եւ պետք է ասենք, որ GSP Plus-ով մենք տարեկան մոտ 10 միլիոն դոլար խնայում ենք, ու մոտ 9 միլիոն եվրո, իսկ դա թիվն է, որը նաև տալիս է իրենց փորձագետներ, իսկ դեպի Եվրասիական տնտեսական միություն, նաև հաշվի առնելով էներգակիրների, այսպես այն գները, որոնք մենք տեսեք, եթե ռեգիոնում գազի գինը 180-190
դոլար է 1000 կուբամետրի համար, ապա մենք ստանում ենք 150 դոլարով։ Նաև այդ գործոն հաշվի առնելով մենք տտեսում ենք արտահանելով դեպի եվրասիական տնտեսականություն տարեկան մոտ 60 միլիոն դոլար։ Իհարկե նաև աճ ունենք զբոսաշրջիկների առումով։ Так, բավականին լուրջ թիվ է, մոտ 7%, չնայած այստեղ դեռ աշխատելու տեղ կա, տրանսֆերտների առումով էլ 1.5 միլիարդ ստացել ենք այս տարի, 7% աճ ունենք, նո արդեն ասեց իմ գործընկերը 63% դա ստացել ենք Ռուսաստանից, պետք է ասեմ, որ ուղղակի ներդրումների առումով, մենք դեռևս մեր լիարժեք խնդիրները լուծված չի, այն պայմանավորվածությունները, որ առկա են, ելնելով նաև միջազգային իրադրությունից, այստեղ մենք դեռևս չենք ստացել այն գումարները, որոնք ակնկալում ենք հատկապես արդյունաբերությունով, հա, խոսքը եւ Նայիրիտի մասին է, եւ Մարսի մասին է, եւ Հրազդանի գործարանների մասին է, այստեղ դեռ մենք չունենք։ Չնայած իհարկե Ռուսաստանը առաջի տեղն է զբաղեցնում ուղղակի ներդրումներով դեպի Հայաստան, 40% գերազանցում է, բայց կարծում եմ մենք այստեղ դեռ աշխատելու տեղ ունենք, այստեղ երկկողմանի աշխատանք է։ Հաշվի առնելով, որ մեր Եվրասիական տնտեսականության հիմնական խնդիրը այստեղ մենք պետք է միշտ հետևող կանենք, ոչ միայն մարդկանց, կապիտալի, ծառայությունների, հա, ազատ տեղաշարժի մասին է խոսքը։ Նաև իհարկե, այլ նաև դա հստակ նստած է 4-րդ հոդվածում, նաև դա երկրների կոոպերացիան է նշված, արդիականացումը, դա հիմնական խնդիր է։ Կոոպերացիայի առումով իհարկե մենք դեռևս խնդիրներ ունենք։ Նաև կարող եմ ասել արտաքին բարձի մասով, այո, մոտեցանք 60%-ի ցուցանի ֆինանսյալ տարի, գիտեք ես վերահսկիչ պալատի նախագահ եմ եւ ժամանակին այսպես դրական կարծիք չեմ արտահայտել որոշ վարկերի նկատմամբ, հիմա ժամանակը եկել է նաեւ այդ գումարները վերադարձնելու, որտեղ կառուցվածքային առումով դրանք արդյունավետ չեն եղել։ Վերջին վարկերը, որ մենք ստացանք Ռուսաստանից, իհարկե դրանք դրական են, չնայած նախորդող երևույթները մեզ համար դրական չէին, բայց այն, որ ստացանք մոտ 300 միլիոն դոլար վարկ պաշտպանությունը մեր ապրապնդելու համար, բավականին դրա արդյունավետությունը որևէ, այսպես ասած, կասկած չի հարուցում, նաև ստացանք 270 միլիոն դոլար եւ 30 միլիոն գրանտ, այո, մեր ատոմակայանը վերականգնելու համար, վերակառուցելու եւ արդիականացնելու համար, դա չափազանց կարեւոր կարծում եմ վարկ է, եւ դրանք իհարկե դրանց արդյունավետությունը նույնպես կասկած չի հարուցում։ Դա մեծացրեց մեր արտաքին պարտքը, բայց պետք է ասեմ, որ այս տարի մոտ 200 միլիոնը գերազանցող մենք վարկ պետք է վերադարձնենք, նաեւ դա հավանաբար դրանով է պայմանավորված ակցիզային հարկի որոշ աճը, դա մեր ներքին արդեն քաղաքականության խնդիրը, չնայած եթե մեր պետական բյուջեն պետք է մոտավորապես 7% աճի, դա հնարավորություն կտա ընդամենը 1% լրացնել, մնացածը դա մեր տնտեսության աճի հաշվին պետք է տեղի ունենա, որ նախատեսում է 4% գերազանցել, ես կարծում եմ այս խնդիրը այս տարի կլուծվի, նաև հաշվի առնելով, որ տարին, այսպես ասած, գյուղատեսության համար առայժմ շատ նպաստավոր է, կարծում եմ այսպես էլ կլինի, բայց առաջին խնդիրը դա մեր պատրաստի արտադրանքների արտահանման ընդլայնումն է եւ դիվերսիֆիկացիան։ Եթե մենք այստեղ կարողանանք մեր խնդիրները լուծել, նաեւ ներդրումների առումով ապահովենք, այնպես ասած, համապատասխան մեխանիզմներ ձևավորենք, ապա մենք դրական արդյունքների կհասնենք։